Յուրաքանչյուր ժողովրդի կյանքում կան շրջադարձային պահեր, երբ կանխորոշվում է երկրի ճակատագիրը երկար դարերի համար։ Սովորաբար այդ աստեղային ժամերը համընկնում են քաղաքական վերելքի ժամանակաշրջանի հետ։ Հայաստանում իրավիճակը ճիշտ այլ էր։ Պետականությունը կորցրած, բսկտված, մասնատված, ներքին հակասությունների ջլատվող երկրում 4 դարի վերջի եւ 5-րդ դարի սկզբի 1-2 տասնամյակների ընթացքում տեղի են ունենում իրադարձություններ, որոնք կանխորոշում են երկրի եւ ժողովրդի զարգացումը հետագա բոլոր դարերի համար։ Այս վերափոխումներն անհնարին կլինեին, եթե հասարակության ղեկին կանգնած չլներ մի հմուտ քաղաքական, հոգևոր ու մշակութային գործիչ։ 4 դարի վերջում հայոց հասարակական քաղաքական կյանքի կազմակերպման առաքելությունը դրվում է հայոց 10-րդ հայրապետի Սուրբ Սահակ Պարթևի ուսերին։ Թերևս չկար հասարակական կյանքի մի բնագավառ, որտեղ Սուրբ Սահակը չունենար որոշիչ դերակատարում։ Դիվանագիտություն, երկրի կառավարում, օրենսդիր գործունեություն, հասարակական եւ վանական կյանքի կարգավորում, հայոց գրերի տարածում, աշակերտների հավաքագրում, թարգմանություններ, սրանցից յուրաքանչյուրն առանձին վերցրած բավարար կլիներ անմահացնելու հայրապետի անունը։ Սուրբ Սահակի մանկության եւ պատանեկության մասին մեզ չափազանց քիչ տեղեկություններ են հասել։ Ամենայն հավանականությամբ ծնվել է Կեսարիայում, որտեղ այն ժամանակ գտնվում էր նրա հայրը, ամենայն հայոց կաթողիկոս Սուրբ Ներսեսը։ Ղևոնդ Ալիշանի ենթադրությամբ ապագա հայոց հայրապետը պետք է ստացած լիներ իր պապու Սուրբ Վրթանես կաթողիկոսի կենթանի օրհնությունը։ Սուրբ Սահակի մայրն ամենայն հավանականությամբ սերում էր Մամիկոնյանների ընտանիքից։ Սա խիստ հավանական տեսակետ է, քանի որ Պարթևների եւ Մամիկոնյանների իշխանական ընտանիքները ավանդաբար խնամիանում էին։ Մոր Վաղաժամ մահվանից հետո երեխայի դաստիարակությունը ստանձնում է Մամիկոնյանների ընտանիքը՝ Վարդան Իշխանը։ Բայց որոշ ժամանակ անց տղան վերադառնում է հոր մոտ եւ Սուրբ Ներսեսը նրան ուղարկում է սովորելու քրիստոնեական հրճակավոր կենտրոններ։ Անդրադառնալով Սուրբ Սահակի կրթությանը, Ղազար Փարպեցին նշում է, որ նա սովորել էր հռետորական արվեստ, փիլիսոփայություն, երգեցողություն, այսինքն ապագա հայոց կաթողիկոսը ստացել էր դասական հունական կրթություն։ 22 տարեկանում վերադառնալով հայրենիք, նա անցնում է հոգևոր ծառայության։ Սակայն լուսավորչի տոհմի ժառանգը ուներ ևս մեկ պարտականություն՝ ապահովել տոհմի շարունակականությունը։ Պատմությունը չի պահպանել ապագա հայրապետի կնոջ անունը։ Նա պետք է որ Մամիկոնյանների ընտանիքից լիներ։ Նրանց արու զավակը ոչ միայն Պարթևների ընտանիքի ողջ հարստության, այլև ամենայն հայոց կաթողիկոսի գահի ժառանգորդ պետք է դառնար։ Սակայն երեխան աղջիկ էր։ Արու զավակի բացակայությունը մեծագույն պատուհաս էր համարվում ցանկացած նախարարական տոհմի համար, մանավանդ եթե այդ տոհմը կարևոր դերակատարում էր ստանձնել պետությունում, իսկ հոգևոր առաջնորդները երկրորդ դեմքն էին պետության մեջ։ Ստանձնելով հոգևոր ծառայությունը, Սուրբ Սահակը հավաքագրում է աշակերտների մի խումբ, որոնք ուսումնասիրում են Սուրբ Գիրքը եւ եկեղեցու հայրերի գրվածքները, ընդ որում մեծ ուշադրություն էր դարձվում Սուրբ Գրքի եւ աղոթքների բանավոր թարգմանությանը։
Այս վկայությունը չափազանց արժեքավոր է, քանի որ առաջին անգամ Հայաստանում նպատակաուղված աշխատանք է տարվում ստեղծելու համար ազգային մտավորականություն։ Սուրբ Սահակը գահ է բարձրանում 387 թվականին քաղաքական ամենաանբարենպաստ պայմաններում։ Երկիրը բաժանված էր Սասանյան Պարսկաստանի և արևելյան հռոմեական կայսրության միջև։ Չդադարող պարսկա-բյուզանդական պատերազմները քայքայում էին Հայաստանը, ոչնչացնում երկրի տնտեսական, քաղաքական, եկեղեցական ենթակառուցվածքները։ Մանասկերտի տոհմին չի հաջողվում հայ հասարակությանը միավորող դեր ստանձնել։ Սակայն ասպուրակես կաթողիկոսի մահվանից բավականաչափ ժամանակ էր անցել, իսկ ընտրությունները դեռ չէին կազմակերպվում։ Դրա համար անհրաժեշտ էր ինչպես պարսկական, այնպես էլ արևելահռոմեական հատվածների գահակալների համաձայնությունը։ Հարցը լուծվում է անսպասելիորեն։ Հայաստանի արևմտյան մասում թագավորող Արշակ III-ի մահվանից հետո հայկական թագավորությունն այստեղ վերածվում է, իսկ տարածքը բռնակցվում է Բյուզանդիային։ Այս էր պատճառը, որ ասպուրակես կաթողիկոսի մահվանից հետո արքունիքի և ժողովրդի հայացքները ուղվում են դեպի լուսավորչի ընտանիք, որի միակ ժառանգը Սուրբ Ներսեսի որդի Սահակն էր։ Պատմական աղբյուրները միաբերան վկայում են Խոսրով թագավորի մեծ դերը գահը Սուրբ Գրիգորի ընտանիքին վերադարձնելու գործում։ Քաղաքական առումով արքայի այս քայլը ստապ հաշվարկի արդյունք էր։ Բսկտված, օկուպացման մշտական վտանգի տակ գտնվող երկրում ամբարիշտ, մշտապես իրար հետ մրցակցող նախարարական տոհմերի գոյության պայմաններում անհրաժեշտ էր միավորել պետականամետ բոլոր ուժերը։ Մյուս կողմից, այս քայլը Խոսրովից պահանջում էր անձնական խիզախություն, քանի որ թեպետ Պարթևները և արքայական տոհմը վաղուց ի վեր կապված էին խնամիական կապերով, վերջին մի քանի տասնամյակների ընթացքում հայոց գահակալների և ամենայն հայոց կաթողիկոսների հարաբերությունները ավելի քան խնդրահարույց էին։ Արշակունյաց հարստության թագաժառանգի և Սուրբ Ներսեսի որդու գահակալումը բնական հույսեր է արթնացնում բյուզանդական հատվածի հայ նախարարների մոտ։ Խոսրով թագավորը մտնում է նրանց հետ բանակցությունների մեջ։ Բնական է հայոց գահակալի այսպիսի դիվանագիտական ակտիվությունը բացարձակապես դուր չեկավ բյուզանդացիներին, մանավանդ որ որոշ հայ նախարարներ այլ շեշտադրումներով ներկայացրեցին այդ բանակցությունները։ Բյուզանդական հակազդեցությունը բարեբախտաբար այնքան էլ կոշտ չի լինում։ Նախ այն պատճառով, որ Սուրբ Գրիգորի ընտանիքը միշտ էլ ընկալվում էր որպես բավականչափ հռոմյա մեկ։ Եթե պաշտոնական Կոստանդնոպոլիսը Խոսրովի բանակցությունները շահավետ էր համարում պարսկական կողմի համար, ապա պաշտոնական Տիզբոնը դա դիտում էր որպես բյուզանդական խարդավանք։ Ցավոք սրտի այստեղ ևս գտնվել էին այսպես կոչված բարի մարդիկ Պարսից արքային այդպես տրամադրելու համար։ Արդյունքում Խոսրովը ձերբակալվում է և բանտարկվում է անհուշ բերդում, որից հետո Հայաստանի թագավոր է նշանակվում Խոսրովի եղբայր Վաղարշը։ Իդեպ Պարսից արքան փոխում է նաև թագավորի անունը։ Վաղարշը Պարթևների տոհմական անունն էր։ Պարսից թագավորը նախընտրում է Վրամշապուխ անունը, հազիվ թե դա հայոց թագավորի նկատմամբ մեծ սիրո կամ վստահության նշան էր։ Ավելի շուտ արքայից արքան ցանկանում էր ևս մեկ անգամ շեշտել իր գերագահությունը հայոց գահակալի նկատմամբ և ավելորդ անգամ նսեմացնել Պարթևների ատելի ընտանիքին։ Նորընտիր հայրապետի առջև անասելի ծանր խնդիր է դրվում։ Հնարավորին չափ կայունացնել հարաբերությունները պարսիկների հետ, միաժամանակ անվստահելի չդառնալ բյուզանդացիների համար։ Աղբյուրները վկայում են, որ դա նրան փայլուն կերպով հաջողվում է։
Նախ փոքրինչ թեթևանում է բանտարկյալ արքայի վիճակը։ Դա այնքան էլ քիչ բան չէր, եթե հիշենք, թե ինչ սարսափելի պայմաններում էր պահվում հայոց արշակ երկրորդ թագավորը նույն անհուշ բերդում։ Կաթողիկոսի երկրորդ հաջողությունը պակաս կարևոր չէր։ Հայոց պարապետությունը վերստին հանձնվում է Մամիկոնյաններին։ Աղբյուրները հիշատակում են առաջին հայացքից միամիտ թվացող մի պատմություն, թե ինչպես Պարսից արքան տեսնելով հայոց կաթողիկոսին, համաձայնում է բավարարել բոլոր խնդրանքները, նկատի ունենալով այն կասկածելի ծառայությունները, որոնք մոտ 100 տարի առաջ մատուցել էր Պարսից գահին Անակ Պարթևը։ Սակայն տրամաբանական կլիներ ենթադրել, որ Սասանյան տիրակալը հաշվի էր նստում երկրում Պարթևների և Մամիկոնյանների ունեցած իրական ուժի և ազդեցության հետ։ Ինչևից է, Սահակ Պարթևի այս փայլուն դիվանագիտական հաղթանակը թույլ տվեց խորշունչ քաշել քայքայված և ջլատված երկրին։ Արդեն կարելի էր զբաղվել պետական և եկեղեցական շինարարության հարցերով, և հենց այս ժամանակ էլ Վաղարշապատի կաթողիկոսական պալատում մի հանդիպում է տեղի ունենում, որը բախտորոշ կդառնար ողջ հայ ժողովրդի համար։ Խոսքը Սուրբ Սահակի և Սուրբ Մեսրոպ Մաշտոցի հանդիպման մասին։ Նրանք երկուսն էլ իրարից անկախ մի կարևոր եզրակացության էին հանգել։ Երկրի զարգացումն անհնար է առանց սեփական գրային համակարգի։ Հետաքրքիր է պատմիչների վկայությունը։ Սուրբ Մեսրոպի մտահղացումը քննարկում է և հավանության է արժանացնում միաբանների ժողովը։ Այս փաստը ապացուցում է, որ գրերի ստեղծման գործընթացը ոչ թե երկու հանճարների ինքնագլուխ ձեռնարկ էր, այլ լրջագույն պետական եկեղեցական միջոցառում, որին պետք է մասնակցեին պետության և եկեղեցու բոլոր օղակները։ Սակայն Սուրբ Սահակի մասնակցությունը գրերի ստեղծման ամենևին էլ չէր սահմանափակվում կազմակերպչական աշխատանքով։ Ղազար Փարպեցին վկայում է, թե ինչ ահռելի գիտական աշխատանք է կատարում Սուրբ Սահակը, հարմարեցնելով տարատեսակները գրերի դասավորությանն ու վանկերի հնչողությանը, որտեղ ըստ պատմիչի Սուրբ Սահակը շատ հույն գիտնականներից հմուտ էր տիրապետում հունարենին, մանավանդ ձայնավոր տառերի համակարգի։ Ղազար Փարպեցու այս ակնարկը կարող է մեզ տարօրինակ թվալ, սակայն այն ժամանակ սա շատ կարևոր հանգամանք էր, քանի որ Հայաստանում գործածվող բազմաթիվ գրային համակարգերում ձայնավորները պարզապես բացակայում էին։ Միայն գրերի ստեղծումից հետո է պարզ դառնում, որ դա դեռ ճանապարհի սկիզբն էր։ Պետք էր տարածել գիրն ու գրագիտությունը, թարգմանել հիմնական հոգևոր գրքերը, առաջին հերթին Աստվածաշունչը։ Պետք էր մայրենիով գրի առնել հիմնական օրենքները, թարգմանել կամ ստեղծել նորերը։ Կազմակերպչական հսկայական աշխատանք էր պահանջում։ Եվ ինչպես մեկ դար առաջ Հայոց գրերի ստեղծումից հետո էլ Վաղարշապատում գումարվում է ներկայացական ժողով Վրամշապուհ արքայի, Սուրբ Մեսրոպի, կաթողիկոսի, ավակ քահանաների, բոլոր նախարարների և տանուտերերի մասնակցությամբ, որը և որոշում է նախաձեռնել Սուրբ գրքի թարգմանությունը։ Պատասխանատու է կարգվում Սուրբ Սահակ հայրապետը, սակայն նրա գործունեությունը չի սահմանափակվում զուտ գրասենյակային աշխատանքով։ Կորյունի վկայությամբ Սուրբ Սահակի պատասխանատության ոլորտում են գտնվում Արքունիկը և Մամիկոնյան տոհմը։ Իդեպ Սուրբ Մեսրոպի վարքագիրը Սահակ Պարթևի առաջին աշակերտների թվում նշում է նաև հայրապետի թոռան, ապագա հայոց պարապետ Վարդան Մամիկոնյանի անունը։
Սուրբ Սահակը մեկ այլ կարևորագույն հանձնառություն էլ է ստանձնում. Գիրն ու գրագիտությունը տարածել հայոց բանակում, ինչպես մայրաքաղաքում տեղակայված ազնվականական զորքում, այնպես էլ կայենական գավառներում։ Կայենական գավառներ Արքունի զորքի ձմեռանոցներն էին։ Գառն էին Արտաշատը, Աշնակը, Արուճը։ Շարնակվում է նաև աշակերտների հավաքագրումը։ Այս գործընթացը Սուրբ Սահակը նախաձեռնել էր մինչև կաթողիկոսական գահ բարձրանալը։ Հետագայում Դանիելյան գրերի գյուտից հետո Սուրբ Մեսրոպի հետ միասին հավաքագրվում է աշակերտների երկրորդ խումբը, որը մեծապես օժանդակում է ինչպես գրերի ստեղծմանը, այնպես էլ հետագա թարգմանչական աշխատանքներին։ Աշակերտները ամենատարբեր սոցիալական խավերից էին։ Իշխանազուններ, հասարակ շինականներ, հոգևորականներ, հնարավոր չի չհիանալ Սուրբ Սահակի և Սուրբ Մեսրոպի բացառիկ մանկավարժական տաղանդով, որ կարողացել էին կարճ, երբեմն հպանցիկ հանդիպումների և զրույցների արդյունքում հավաքագրել հանճարների մի թիմ։ Սուրբ Սահակի հաջորդ կարևորագույն ձեռնարկը կանոնների ստեղծում։ Այստեղ պետք է նշենք, որ ամենայն հայոց կաթողիկոսն իր պաշտոնը հետևում էր օրենքների կատարմանը, հետևաբար նրան էր պատկանում օրենսդրական նախաձեռնության առաջնային իրավունքը։ Եկեղեցական և սոցիալական կյանքը կարգավորող նոր օրենսդրական դաշտի ստեղծումը հրամայական էր դարձել։ Սուրբ Սահակի կանոններում կարելի է գտնել պատասխան բազմաթիվ հարցերի։ Եկեղեցին հատկացվող ընծաների մասնաբաժնի, արհեստների և արհեստագործության, ամուսնության մասին, իդեպ վերջին կանոնով հոգևորականներին թույլ էր տրվում օրհնել ամուսնությունը, նույնիսկ ծնողների և կալվածատիրոջ ընդդիմանալու պարագայում։ Աչկաթող չէր արվում նաև եկեղեցաշինությունը, մանավանդ որ շապուհի արշավանքներից հետո մայրաքաղաքը ավերակների մեջ էր։ Հրի էին մատնվել նաև մայր տաճարը և կույսերի վկայարանները։ Վերականգնումը սկսվել էր դեռևս Սուրբ Ներսեսի օրոք, սակայն քաղաքական իրավիճակը թույլ չէր տվել ավարտին հասցնել գործը։ Նախ նորոգվում է մայր տաճարը, այնուհետև վերաշինվում են կույսերի վկայարանները։ Սուրբ Սահակը վերագտնում է Սուրբ Ռիպցիմեի մասունքները, ընդ որում պատմիչները վկայում են, որ մասունքատուփի վրա պահպանված էր Սուրբ Գրիգորի անխաթար կնիքը։ Մենք գտնվում ենք Էջմիածնի բազիլիկ եկեղեցու ավերակներում։ Հենց այստեղ էր հայոց առաջին հայրապետին երևացել տեսիլքը և հենց այստեղ Սուրբ Սահակը կառուցեց եկեղեցի։ Սուրբ Սահակի ձեռամբե կառուցում կամ առնվազն նորոգվում է նաև այս բազիլիկը, որը գտնվում է Ռիպսիմյած կույսերի հավանական նահատակության վայրում։ Սուրբ Սահակի շինարական գործունեությունը չի սահմանափակվում Արարատյան դաշտով։ Ստեփանոս Օրբելյանի վկայությամբ հենց Սուրբ Սահակն է հիմնում Տաթևի վանական համալիրը։ Իդեպ, Սուրբ Սահակի կանոններում մի կարևոր դրույթ կա, որն իր կնիքն է թողել հայ ճարտարապետության զարգացման վրա։ Կանոններից մեկի համաձայն հոգևորականները պարտավոր էին ամառները բնակվել եկեղեցիներում, դրա համար էլ եկեղեցում կառուցվում էին ավանդատները։ Սակայն Հայաստանին բաժին ընկած խաղաղ տարիների չափաբաժինն արդեն սպառվում էր։ 21 տարի թագավորելուց հետո մահանում է Վրամշապուհը։ Սուրբ Սահակի միջնորդությամբ գահը վերստին հանձնվում է Խոսրովին։ Սակայն բանտում անցկացրած տասնամյակները անհուսալիորեն քայքայել էին արքայի առողջությունը, և Խոսրովը 1 տարի անց վախճանվում։ Պարսկաստանի համար սա հարմար առիթ էր ազատվել արշակունիների հարստությունից և Հայաստանում հաստատել Սասանյանների իշխանությունը։ Տիզբոնից հայոց թագավոր է նշանակվում արքայազն Շապուհը։ Այս գահակալի կառավարման տարիները Հայաստանում կատարյալ անիշխանության տարիներն էին։
Հայոց նախարարները որևէ ցանկություն չունեին հպատակվելու զրադաշտական տիրակալին, բայց եւ չէին կարող կազմակերպել ընդդիմությունը, քանի որ Համազաս Պամիկոնյանը, հայոց պարապետը, արդեն վախճանվել էր։ Շապուհն ինքն էլ երկիրը արդյունավետ կառավարելու բավարար հմտություններ չուներ եւ շատ արագ խաղալիք է դառնում որոշ նախարարների ձեռքում։ Հանգուցալուծումը արագ է տեղի ունենում։ Դիզբոնում վախճանվում է հասկերտ թագավորը։ Հոր գահին տիրանալու հույսով Շապուհը շտապ մեկնում է Դիզբոն եւ զոհ դառնում եղբոր վրամի կազմակերպած պալատական խարդավանքների։ Այս պայմաններում Սահակ կաթողիկոսին այլ բան չի մնում, քան շրջադարձ կատարել դեպի Բյուզանդիա, թերևս հույս ունենալով, որ քրիստոնյա երկրում նա կարժանանա ավելի լավ ընդունելության։ Սուրբ Սահակին ուղեկցում էին Սուրբ Մեսրոպը եւ կաթողիկոսի թոռները, այդ թվում նաեւ Վարդան Մամիկոնյանը, սակայն պոնտական եւ հայկական գավառների գերագույն կառավարիչ Անատոլիոսը արգելանք է դնում պատվիրակության գործունեության վրա։ Չշտապենք դատապարտել Անատոլիոսին։ Շապուհի գահակալության ընթացքում Հայաստանի պարսկական մասում ակտիվացել էին հակաբյուզանդական ուժերը։ Քաղաքական վտարանդիների դիմակի ներքո կարող էին ահաբեկիչներ թաքնվել։ Անատոլիոսը պահանջում է, որպեսզի Սուրբ Սահակը արտոնություն ստանա անմիջապես կայսրից։ Սուրբ Սահակը համապատասխան ուղերձներ է հղում և կայսրին, և պատրիարքին։ Կոստանդնոպոլսի պատասխանը դրական էր, սակայն բանակցությունները տևեցին ամիսներ։ Սուրբ Սահակը հերթական անգամ փայլուն կերպով անցկացնում է այս դժվարին դիվանագիտական առաքելությունը։ Նախ բյուզանդական իշխանությունները ճանաչում են Սուրբ Սահակին որպես բյուզանդական հատվածում ապրող հայերի գերագույն հոգևոր հովիվ։ Սուրբ Մեսրոպին շնորհվում է Էկղեստիակոսի կոչում, այսինքն նրա անունը այլևս դասվելու էր Հովհամ ոսկեբերանի եւ մյուս մեծ վարդապետների շարքում։ Պակաս կարևոր չէր Վարդան Մամիկոնյանին շնորհված ստրատելատի, սպարապետի կոչումը։ Իդեպ որոշվեց նաեւ Կարնո դաշտում կառուցել մի նոր ամրոց՝ Կարին Թեոդոսոպոլիսը։ Իսկ Հայաստանում այդ ընթացքում կատարյալ անիշխանություն էր տիրում։ Շապուհի հեռանալուց հետո երկրում հակապարսկական ապստամբություն է սկսվում։ Աշխարհիկ և հոգևոր հովիվներից զրկված երկիրը ամայանում է։ Այս իրավիճակը բացարձակապես ձեռք չէր տալիս Դիզբոնին և նրա նոր տիրոջը Վրամ 5-րդ թագավորին, որը բյուզանդացիներից մի շարք պարտություններ կրելուց հետո սեփական իշխանության պահպանման համար ստիպված էր մտածել արևմտյան հատվածում, այսինքն Հայաստանում, կայուն իրավիճակ ստեղծելու մասին։ Այս անգամ միջնորդի դերում հանդես է գալի Սահակ Բագրատունի։ Ամենայն հավանականությամբ նա է նախաձեռնում Սուրբ Սահակի վերադարձը։ Սահակ Պարթևը վերադառնում է վաղարշապատ բյուզանդական հատվածում թողնելով Սուրբ Մեսրոպին որպես հոգևոր հովիվ և կրթական գործի պատասխանատու, և իր թոռներին Համազաս Պամիկոնյանի որդիներին որպես քաղաքացիական և ռազմական պատասխանատուներ։ Պետք էր նորից մեկնել Դիզբոն, համոզելու արքայից արքային Հայաստանում թագավոր կարգել արշակունիների վերջին ժառանգին, Վրամ Շապուհի պատանի որդի Արտաշեսի։ Առաջնորդվելով Սուրբ Սահակի խորհուրդներով Դիզբոն են մեկնում Սահակ Բագրատունին և Վարդան Մամիկոնյանը։ Պատվիրակությունը հաջողության է հասնում։ Արտաշեսը, որի անունը պարսից գահակալը փոխում է դնելով Արտաշիր, նշանակվում է հայոց թագավոր, ստանձնելով քաղաքացիական և զինվորական կառավարման ողջ պատասխանատվությունը։ Ցավոք երիտասարդ թագավորի անկանոն անձնական կյանքը պատճառ հանդիսացավ, որպեսզի հայ նախարարները դիմեն պարսից թագավորին, խնդրելով նրան վերացնել հայոց թագավորությունը և Հայաստանում կառավարիչ նշանակել։ Սակայն բացառված չէ իհարկե, որ պատճառներն ավելի խորքային էին, քան զուտ թագավորի անառակաբարո կյանքը։ Նախարարները մի քանի անգամ առաջարկում են Սուրբ Սահակին միանալ իրենց, սակայն հմուտ քաղաքական գործիչը պարզ հասկանում էր այս քայլի կործանարար հետևանքները։
Ղազար Փարպեցին մանրամասն ներկայացնում է նախարարների և ամենայն հայոց կաթողիկոսի բանակցությունները։ Դրանք օրեր էին տևում։ Ի վերջո հիասթափված նախարարները սպառնում են զրկել հովվապետին կաթողիկոսական գահից։ Այսօր դժվար է ասել, թե որտեղ էին ընթանում բանակցությունները, ամենայն հավանականությամբ կաթողիկոսական պալատը գտնվում էր հին վեհարանի տարածքում, որտեղ պեղումների ժամանակ գտնվել են 4-5-րդ դարի շինությունների մնացորդներ։ Բանակցությունները շարունակվում են նաև Տիզբոնում։ Նախարարները Տիզբոն են գնում իրենց հետ տանելով Սուրմակ անունով մի քահանայի, որին ցանկանում էին նստեցնել Սուրբ Գրիգորի գահի։ Նորից Սուրբ Սահակը Պարսից արքունիկում է, բայց այս անգամ հանդիպումն ավելի նման էր դատաստանին։ Արտաշեստը ամեն ինչ երկում էր։ Սուրբ Սահակն ընդհանրապես հրաժարվում է ցուցմունքներ տալ։ Նման փոփոխությունների կործանարար հետևանքը, որքան էլ տարօրինակ է, առաջին հերթին գիտակցում էր Վրամ թագավորը, որը փորձում էր համոզել Սուրբ Սահակին միաբանվել նախարարների հետ։ Առաջին հայացքից անհասկանալի է, թե ինչու զրադաշտական տիրակալը հանկարծ մտահոգվում է ամենայն հայոց կաթողիկոսով։ Բանն այն է, որ ամենայն հայոց կաթողիկոսը ի պաշտոն է կարգավորում էր օրենսդրական դաշտը, ինչպես նաև վերահսկում էր հարկահանությունը։ Որպես հարկերի մի զգալի մասի հասցեատեր, արքայից արքան սթափ գիտակցում էր, որ Սուրմակի պարագայում հարկերը լիովին անվերահսկելի է։ Գահից զրկվելուց հետո Սուրբ Սահակը հեռանում է Բագրևանդի իր հայրենի Բլուր գյուղը, որտեղ ապրում է փաստորեն աքսորիալի կարգավիճակում։ Բնականաբար Սուրմակը չի կարողանում բավարարել ոչ արքունիկի, ոչ նախարարների ակնկալիքները, և դարձյալ նույն նախարարները ուղևորվում են Տիզբոն։ Այս անգամ Վրամ թագավորը կաթողիկոսի պաշտոնի է նշանակում Բաքիշո անունով մի ասորու, որը Հայաստանում իրեն պահում էր նվաճողի պես։ Շատ չանցած լուսավորչի աթոռի գահակալի խնդիրը նորից է դառնում Պարսից արքայի առջև։ Արքայից արքան փորձում է բավարարել բոլորին։ Նա ազատություն է շնորհում Սուրբ Սահակին, սակայն նրա գործունեության դաշտը խիստ սահմանափակվում է։ Քաղաքացիական հարցերը վարելու համար նշանակվում է Շմուել անունով մի ասորի, որն անկեղծ ասած առանձնապես չէր տարբերվում նախորդից։ Սուրբ Սահակի նստավայրը Բագրևանդի լուսավորչաշեն Սուրբ Հովանես եկեղեցին։ Բնական է, որ դավանաբանական հարցերում և հայ հոգևորականությունը, և մանավանդ ընդհանրական եկեղեցու հայրերը չէին կարող լուրջ ընկալել ոչ Բագիշոյին, ոչ նրա հաջորդին։ Այդ իսկ պատճառով Եփեսոսի եկեղեցաժողովի կանոններն ուղարկվում են հենց Սուրբ Սահակին։ Ավելին, Եփեսոսի եկեղեցաժողովի լույսի ներքո Սուրբ Սահակը նախաձեռնում է արդեն թարգմանված Աստվածաշունչ Մատյանի վերախմբագրումը։ Արշակունյաց հարստության կործանումը, ամենայն հայոց կաթողիկոսության կախյալ վիճակը շուտով հասցնում են երկիրը կատարյալ կործանման։ Հայ նախարարները նորից գնում են Սուրբ Սահակի մոտ, խնդրելով նրան վերստին ստանձնել հայոց հովությունը, սակայն հայրապետը հրաժարվում է։ Վկայակոչում է տեսիլքը, որ երևացել էր իրեն դեռևս տասնամյակներ առաջ, 378 թվականի մարտի 30-ին, ավակ ուրբաթ օրը, մայր տաճարում հսկման արարողության ժամանակ, Սուրբ Սահակին տեսիլք էր հայտնվել, ըստ որի Արշակունյաց տոհմը զրկվելու էր թագավորական գահից, իսկ Սուրբ Գրիգորի տոհմը կաթողիկոսական հաճորդից։ Սուրբ Սահակը վախճանվում է 439 թվականին իր հայրենի Բլուր գյուղում։ Ժամանակը երկրի երեսի ջնջել է միջնադարյան բլուրի շինություններն ու եկեղեցիները, վերածելով դրանք զուտ հնագիտական հորիզոնների։ Ժամանակը մարդկության հիշողությունի ջնջել է իշխանների և նախարարների անունները, սակայն հազարամյակները անզոր են հայոց ուսուցչապետի իրական հուշարձանի առջև։ Հայ գիրը,
թարգմանչած դպրոցը, կանխորոշեցին հայ մշակույթի և ինքնության զարգացումը երկար դարերի համար և կանխորոշում են առ այսօր։